Լայն հնարավորություններ երիտասարդական հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ եւ Լոռեցիների միավորում բարեգործական հասարակական կազմակերպության աջակցությամբ Վանաձորում անցկացվեց Հայաստանում քաղաքացիական հասարակության կայացմանը նվիրված Armenian Students for Liberty առաջին ամենամյա կոնֆերանսը։ Armenian Students for Liberty նախաձեռնության շրջանակներում, որի նպատակն է Հայաստանում զարգացնել երիտասարդների նախաձեռնողականությունը, տարածել ազատականության գաղափարները և արդյունքում ունենալ նոր երիտասարդական նախաձեռնող խմբեր, որոնք կնպաստեն քաղաքացիական հասարակության զարգացմանը և կայացմանը, որ կարողանանք գտնել և այսինքն հայտնաբերենք այն բոլոր երիտասարդներին, որոնք կուզենան, որոնք ունեն այդ նպատակները պայքարելու, որոնք ունեն այդ նախաձեռնողական խմբեր ստեղծելու ազատականության, այսինքն liberty-ի տարածման համար, տվյալ երկրում արդեն գործող հասարակական քաղաքացիական հասարակություն բնակվող բոլոր երիտասարդների համար։ Ներկայացված հայտերից ընտրվել էին առավել ակտիվ ավելի քան 80 մասնակիցներ, ուսանողներ, ակտիվ երիտասարդներ և դասախոսներ։ Հիմնականում ընտրվել էին այն երիտասարդները, ովքեր ներգրաված են հասարակական ակտիվ գործունեության մեջ, ընդգրկված են հասարակական կազմակերպություններում որպես կամավորներ, աշխատում են իրենց ընդունակությունների զարգացման ու ընդլայնման համար։ Եվ նպատակ կա, որ յուրաքանչյուրն իր բուհում շրջապատում ստացած գիտելիքներն ու փորձը կփոխանցի ոչ այնքան ակտիվ երիտասարդներին։ Կոնֆերանսի կազմակերպիչները թեև նշում են, որ մասնակցության սահմանափակում չկար, բայց կար մի պայման, այն է՝ կոնֆերանսի լեզուն անգլերենն էր և հիմնականում մասնակցում էին այդ լեզվին տիրապետող երիտասարդները։ Երկօրյա կոնֆերանսին մասնակիցներ կային Վրաստանից, մեկ ներկայացուցիչ Աֆրիկայից և Հայաստանից։ Բանախոսներ էին հրավիրված Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Որոնք կծնվեն, դա արդեն հենց տրամաբանական շարունակությունը կլինի։ Կոնֆերանսի մասնակիցները ընդմիջումների ժամանակ փոխանակում էին գաղափարներ, հնարկում հիմնական հետաքրքրություններ առաջացնող հարցեր, փնտրում համագործակցության եզրեր։ Միք հեռուստաընկերություն, Լուրեր։